Վերակնն իշխանական դատարան այսօր հետաձգել է Հայաստան Դաշինքի պատգամավորի թեկնածու պրոֆեսոր Արմեն Չարչյանի կալանավորման դեմ փաստաբանների բողոքի քննությունը։ Չարչյանի պաշտպանները պատմել են, որ չնայած մեղադրող դատախազը նախապես համաձայնել է աշխատանքային օրվա ավարտից հետո շարունակել դատական նիստը, քանի որ խոսքը մարդուն անազատության մեջ պահել չպահելու հարցին է վերաբերում և սովորաբար նման միջնորդությունները քնվում են արտահերտ կարգով, այնուամենայնիվ ժամը 18-ը լրանալուց հետո դատախազը հայտարարել է, որ չի կարող շարունակել մասնակցությունը նիստին։ Հաջորդ դատական նիստը նշանակվել է երեքշաբթի ժամը 14-ին։ Չարչյանի փաստաբանները դատարանին հասցրել են մի քանի հիմնավորում ներկայացնել, թե ինչու պետք է ազատ արձակվի պրոֆեսորը։ Այսօր նաև հայտնի է դարձել, որ դատախազությունն ավարտել է այս գործի նախաքննությունն ու այն ուղարկել դատարան, և փաստաբանների խոսքով Չարչյանի գալանքի տակ պահելու հիմք այլևս չկա, քանի որ նա չի կարող խոչընդոտել գործի քննությանը, ինչի հիման վրա Առաջին Ատյանի դատարանը կալանավորելու որոշում էր կայացրել։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ հիմնավոր կասկածի տեսանկյունից չէ, որ խոսքը գնում է ողջամիտ հիմնավոր կասկածի մասին, իսկ ողջամիտ հենց եզրույթը ենթադրում է, որ Առաջին Ատյանի դատարանը պետք է այն փաստական տվյալները, որոնք որ տրամադրված էին, գնահատեր ամբողջ ծավալով, ոչ միայն հիմք ընդուներ և գնահատեր բացառապես քնիչի կոմից տրամադրված ձայնագրությունը, որը կրկնում եմ, խոսակցության բովանդակության մի մասն է կազմում, այլ նաև պետք է գնահատեր տեսա ձայնագրությունը, որը որ ներկայացրել էր պաշտպանության կողմը։ Մենք վերաքնիչ քրեական դատարանի առջև հենց այդ հարցը բարձրացրեցինք, որ հիմնավոր կասկածը այնքանով չկա, այնքանով պատշաճ չի գնահատվել դատարանի կոմից, որ առհասարակ չի ընդունվել և գնահատման չի արժանացել մեր կոմից տրամադրված տեսաձայնագրությունը, որը առհասարակ հիմնավոր կասկածը հերկող է։